ողջույն։ Նոր լողացել եմ եւ դեմքս մաքրել եմ այս սկրաբով։ Кислородное дыхание։ Օքսոլ ինքը համ փրփրում է, համ դեմքդ որպես դեմքի գլորում շատ լավ միջոց է։ Այս խնամքի միջոցներից մեկի մասին, բայց ուզում եմ հենց մեր բիզնեսից խոսալ։ Այ մեր բիզնեսը նման է այս կասի։ Ովքեր են կաս հավաքում։ Նման է, շատ նման է, երբ որ դու կատարում ես ներդրում, հավաքում ես, հետո, ասենք, էլի ես հավաքում, էլեկտրիկ, Всё, այսօր այսքանը։ Հավաքում, հավաքում, հավաքում ես, բայց նենց չէ, որ երբ որ հավեսը տալիս է կամ մի քիչ նեղն ես ընկնում, անմիջապես հանում ես մեջի փողերը, չէ։ Հավաքվում է ու դառնում է նպատակ մինչև վերջ։ Բայց մեր բիզնեսը մի հատ առավելություն ունի, ասենք, անսահմանափակ աճ կարաս գրանցես։ Ոչ թե հենց որ լցվեց, հա, էլ տեղ չունի, պետք է իրանք կոտրես, նորից հավաքես, ասենք, այդ գումարն էլ ծախսես նպատակային, ինչով որ որոշել ես։ Իսկ մեր բիզնեսում աճը անսահմանափակ է ու շատ նման է նրան, որ երբ որ հավեսը տա կամ չտա, այդպես չի աշխատում, պետք է անընդհատ ներդնել, կուտակել, որ արդյունքը զգաս։ Բայց մենք գումար չենք ներդնում մեր բիզնեսում, ընդհանրապես ներդրումներ չի պահանջում, պարզապես ներդնում ենք ժամանակ, ջանքեր, իսկ գումարը ծախսում ենք մեր խանութի գնումներ կատարելու վրա։ Ուրիշ ներդրումներ չկա, ընդհանրապես ներդրումներ չկա, եւ գումար վաստակելու մի քանի տարբերակներ կան այս բիզնեսում, ում կհետաքրքրի, կարող եք գրել անձնական նամակ, ի դեպ շատ հարմար է մայրիկների համար, այդինք չեք կարող գնալ աշխատանքի, բայց մեր բիզնեսում